ਕਾਂਜੂ ਮੈਂ ਬਣਾ ਕਰਾਂ ਜਿਸ ਕੋਸ ਕਮਾ ਕਰ ਹਮ ਇਹ ਮਿਸਿਨਿਆ ਕਾਂਜੂ ਸਮੇਲ ਸ਼ਰੂਨਾਕਿਲ ਹਨਾਰਾਵੋਸ਼ਿਆ ਫਰ Արդեն երկրորդ ամիսն է հաշմանդամ շաքարախտով Հիվանդ Սամվել Ադամյանն ապրում է քաղաքապետարանի կողմից քանդվող շենքում առանց ջրի ու հոծանքի։ Չնայած իշխանությունների զգուշացումներին Ադամյանը չի հեռանում տարածքից ու պահանջում է համարժեք փոխհատուցում տրամադրել։ Ասում է ունեցած 60 քառակուսի մետրի դիմաց 7 հոգանոց ընտանիքը ստացել է 43 քառակուսի մետր։ Չնայած գող չեն եղել, բայց ընտանիքի մյուս անդամները նորածին երեխայի հետ ստիպված տեղափոխվել են։ Մինչդեռ ինքը հին տնից դուրս գալ չի պատրաստվում։ Ես ասում եմ, ես իմ նախկինքին համուսնալուծված ենք մենք, էլի համամուսնալուծված վիճակ կա, համ ես կարկա վիճակը աշմանդամային է, ինչ ճիշտ հասկացեք, էլի ահավոր վիճակը, ու մի սենյականություն 7 ամսում են ձևով ապրել։ Ես ոնց ապրեմ այդ մի սենյականություն։ Ադամյանի փաստաբանը պնդում է, թե կառավարության 2000 թվականի 682 որոշմամբ հաստատված ծրագրով քաղաքապետարանը պարտավոր էր բազմանդամ ընտանիքին ավելի մեծ բնակարան հատկացնել, հատկապես որ փաստեր ունեն նույն շենքում մեկ սենյակի դիմաց հարևանները 2-3 սենյականոց բնակարաններ են ստացել։ Մենք ոստիկանություն, մենք գտնում ենք, որ այս հարցը ավելի շատ ենթակա է քրեա իրավական գնահատականին, քանի որ ես նշեցի, որ այստեղ մենք կոռուպցիոն ռիսկեր ենք տեսնում։ Ադամյանների ընտանիքին պետք է տրվեր առնվազն 3 սենյակ։ Սամվել Ադամյանը 97 թվականից նրանք ամուսնալուծված են, միասին ապրում են այս հասցեում, որպես տարբեր ընտանիքներ, այսպես կարելի է ասել, պետք է հատկացվեր բնակելի սենյակների քանակ ավելի մեծ։ Քաղաքապետարանում սակայն հերքում են բոլոր մեղադրանքներն ու պնդում, որ առաջնորդվում են բոլորովին այլ հաշվարկներով։ Մեկ սենյականոցի դիմաց մեկ սենյականոց, առանց հաշվի առնելու, թե քանիսն են այնտեղ բնակվում։ Ընդ որում, թե քաղաքապետարանը, թե քանդվող շենքում մնացած տարեց Ադամյանը զիջումների գնալ չեն պատրաստվում։ Փլատակների հարևանությամբ ապրող տարեց մարդն ասում է, իրենց այլևս ոչինչ չի վախեցնում։ Քաղաքապետարանն էլ սպառնում է անհրաժեշտության դեպքում օգնության կանչել ոստիկաններին։